Ապրիլյան պատերազմը մի շարք փոփոխություններ մտցրեց մեր ընկալումների, պատկերացումների մեջ։ Ապրիլյան պատերազմը նաև պատճառ հանդիսացավ, որ կառավարությունը խոսի օպտիմալացումների անհրաժեշտության մասին։ Այդ պատերազմի ընթացքում պլանավորության բազմաթիվ խնդիրներ ի հայտ եկան, իհարկե։ Կուզենայինք մանրամասնել խնդիրների որ մասներ, որ բացառապես բանակին էր վերաբերում։ Եթե կարելի է անձնական դիտարկումներով, թե ընդհանուր նայելով, ասենք, մեդիա դաշտը, հասարակական, քաղաքական շրջանակներում քննարկումները, անձամբ ինձ մոտ այնպեսի տպավորություն է, կարծես հենց միայն բանակն էր մեղավոր, բոլոր մեղադրանքները ուղղված են բանակին, պաշտպանության նախարարությանը, ինչու թեկուզ հենց 80-ականների զենքերը հիշենք, ինչու հողեր հանձնվեցին, ինչու խնդիրը չլուծվեց, նույն ասենք մի մասը բաժանում է, երկու կարծիքները բաժանում են, կեսը ասում են, ինչու խնդիրները չլուծեցինք, մյուս մասն ասում են, իհարկե լուծել ենք, եւ այլ եւ այլ։ Այս մոտ ասենք օբյեկտիվ էսպեսի հարց է առաջանում։ Արդյոք միայն պաշտպանության նախարարությունն ու բանակն էին մեղավոր, թե ամբողջ պետական կառավարման համակարգը, դեռ բանել ավելին, հասարակությունն ինքը արդյոք ասենք որոշակի մեղքի բաժին չուներ այս վիճակում, հենց թեկուզ նրանով, որ երկար տարիներ ուղղակի անուշադրության էր մատնել այս ոլորտը եւ ընդհանրապես այս խնդիրները, որոնք կային։ Նու, որպեսի մենք պետ հարցերի պատասխանը տանք, ես կուզենայի ոչ թե սկսենք այն բաց թողումներից, ինչ որ տեղի է ունեցել, այլ մի հատ հարցի պատասխանենք։ Իսկ բանակը իր առջև դրված խնդիրը լուծելը, թե ոչ, մենք պարտվել ենք, թե հաղթանակ ենք տարը։ Իսկ որպեսի այդ հարցին պատասխանենք, մենք պետք է հասկանանք Ադրբեջանը ինչ խնդիր էր դրել, որպեսի մենք հասկանանք մեր բանակը կանխել է այդ խնդրի լուծումը Ադրբեջանի կողմից, թե ոչ։ Ես կարծում եմ բոլորը, ես կփորձեմ պարզումնա խոսել, էլի ոչ այսպես ռազմական լեզվով, բոլորը հասկանում են, չէ՞, որ Ադրբեջանը չի դրել իր առջև խնդիր վերցնել այդ երկու բարձունքը, չէ՞, ակնհայտ է, որ ինքը ունեցել է ավելի մեծ խնդիրներ, մինիմում ասենք, թե ինքը պետք է վերցներ այդ ուղություններով հարավային եւ հյուսիսային մի քանի բնակավայր, որպեսզի նա հետո, իսկ ես համոզմունք ունեմ, որ ինքը ուներ խնդիր լոկալ պատերազմի, որտեղ ինքը այդ չափը չի անցել, չի օգտագործել անձինատեսակները, որը կբերեն լայնածավալ պատերազմի, ինքը խնդիր է դրել ռազմաքաղաքական, վերցնել մի քանի բնակավայր, դրանից հետո շանտաժի ենթարկել եւ հայկական կողմերին, եւ համանախագաներին, եւ պահանջել, որպեսի բանակցային սեղանին դնի մի պայմանագիր, որը վերադարձնում է Ղարաբաղը Ադրբեջան։ Սա է խնդիրը եղել եւ համոզվածին, եւ դրա մասին հստակ ասեց Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանը, ասեց, մենք երկար ժամանակ սպասել ենք, որ բերեն մի հատ նախագիծ, հիմա մենք ցույց ենք տալիս, որ մենք կարող ենք պատերազմով լուծել այս խնդիրը։ Հիմա ինքը չի կարողացել վերցրել նույնիսկ մի գյուղ, դա նշանակում է, որ մեր բանակը հստակ կանխել է այդ ոտնձգությունը եւ կատարել է իր ֆունկցիան կորուստներով։ Բայց եթե շարունակվեն մարտական գործողությունները, իսկ որտեղ նրանք առավելություն ունեն, իրանք են սկսել եւ դա իրանք տալիս առավելություն, ու իրանք այն կորուստները, ինչ որ ունեցել են, դա մեծ կորուստներ է այդ տարածքի համար, այնպես որ իրանք ապացուցեն, որ ադրբեջանական բանակը մարտունակ չի, ինչը նշանակում մարտունակ, մարտունակ բանակը իր առջև դրված խնդիրը պետք է լուծի, իրանք չեն լուծել, պարտվել են։ Պարոն Հարությունյան, իրանց առջև դրված խնդիրը նաև քաղաքական նպատակներ էին, Ղարաբաղյան մերյալ կետից բանակցությունները առաջ տանել, հիմա առաջ են գնում, մերյալ կետից արդեն մեկ ամսվա ընթացքում հիմա երկու անգամ հանդիպում են նախագահները, որը ինքը արդեն առաջ է, իրենք պատերազմի այդ ընթացքում ես բազմից ասում են, որ դիրքեր կան, որտեղ մենք առաջ ենք, հիմա կան դիրքեր Ադրբեջանի վերահսկողության տակ, որ այս պահին արդեն մեր ձեռքի տակ են։ Մենք թողել ենք տարածքներ, մենք ձեր չենք բերել տարածք, հիմա ինքը հասավ իր նպատակին, թե չհասավ։ Ոչ, խոսքը չի գնում, դուք շատ լավ նշեցիք, որ ինքը դրել է ռազմաքաղաքական նպատակ, եւ նպատակներից մեկը հետևանքը պետք է լիներ, որպեսզի համանախագահները սկսեն Ղարաբաղի հարցի լուծումը իօքուտ իրանց։ Ինչ ստացավ արդյունքում իրանց։ Ինձ Մոսկվայում ադրբեջանական լրագրող այդպեսի հարց տվեց, ինքը ասեց, մենք դա արեցինք, որպեսզի ուշադրություն դարձնենք մեր այդ Ղարաբաղյան հարցի։ Երբ որ ես ասի, այ դու ճիշտ եք ասում, բայց արդյունքում ինչ ստացաք։ Ստացան հետևյալը, որ Հայաստանի նախագահն ասեց, որ որը բանակցությունների մասին խոսք չի կարող գնալ, եթե նախորդ ասում էին, որ մենք պատրաստ ենք, նախկինում ասում էին, որ մենք պատրաստ ենք տարածքներ զիջել կարգավիճակի դիմաց, ապա այսօր խոսք չի գնում դրա մասին։ Երրորդը,
Ադրբեջանը պետք է հայտարարի, որ ինքը պատերազմով այլևս չի փորձելու լուծել, եւ երրորդը մեխանիզմներ վերահսկման։ Համանախագահները հավաքվեցին եւ նույն փաստացի պահանջները դրեցին ադրբեջանական կողմի արչեր։ Եվ ինչ ստացվեց։ Նրանք սկսեցին պատերազմ, որպեսզի հասնեն այս նպատակին, ստացան հակառակ պատկերը։ Այսօր հայկական կողմերը դիրքը կոշտացրել են եւ որը մի տարածքի մասին վերադարձի մասին խոս չի կարող գնալ։ Այնպես որ իրանք պարտվեցին եւ մարտի դաշտում, եւ քաղաքական դաշտում։ Պարոն Նարությունյան, եկեք հիմա զուտ քաղաքականից գանք բանակի խնդիրներին։ Հիմա Գևորգը, ես ճիշտնաց այդքան էլ համաձայն չեմ, Գևորգ, այդ երբ ինքը նշում է, որ խնդիրները ինչու բոլոր տեղերում չկային, մենակ բանակում էին, որ բանակի մասին են խոսում, մենք այսքան ժամանակ ինչքան ամեն ուր մշտապես ասել ենք, որ մենք հպարտանում ենք ամենակարող մեր բանակով, մեր ամենակայացածը բանակն այ վալյան, բայց այսօր պարզվում է, որ մենք բանակում ունենք շատ մեծ խնդիրներ։ Հիմա ես կխնդրեի առաջին ամենասկզբի հարցին անդրադառնալ, բացառապես բանակին առնչվող խնդիրները որոնք են այս քարոզը պատերազմում։ Ուրեմն ինձ թվում է դրա պատասխանը տվել է այն որոշումները, երբ որ պաշտոնազրկվել են տարբեր բարձր պաշտոնյաները, դա մատակարարման ուղղությամբ հետախուզության կապի։ Եվ որ մեկի մասին ասվեց, որ այսինչ պաշտոնյան պաշտոնազրկվել է այսինչ պատճառով, բոլորին եղավ, մնաց արդեն մամուլի հույսին մեր տեղեկություններով պաշտոնից ազատվել է այսինչ բանի համար, որևէ մեկին պետք չէր արդյոք լիներ պաշտոնական բացատրություն, ինչու ազատվել աշխատանքից։ Չէ, բացատրություն արել է։ Ուրիշ հարց, որ հիմա գնում է քրական գործահարուցված, և դրա արդյունքներում արդեն մարդկանց մեղադրանքը կներկայացնեն, իսկ հրամանագրի հիմքում եղել է այն բացթողումները այդ ոլորտներում, որոնք իրանք ղեկավարել են։ Եթե մենք խոսում ենք հետախուզության մասին, ապա հասկանալի է, որ հետախուզությունը ժամանակին չի բացահայտել այդ նախապատրաստումը հարվածի, բայց ստեղ ես ուզում եմ ասել, որ սա այն օպերացիան չէր, որ հետախուզությունը կարող էր խորքային բացահայտել, դա ինչու, որովհետև պետությունում մոբիլիզացիա չի հայտարվել։ Երկրորդ գծից զորքերը առաջ չեն բերվել։ Սա օպերացիայի մտախաղացումը եղել է այլ, որը շատ դժվար է բացահայտել այս սկզբնական փուլում։ Բայց երևի ունեցել են տեղի բաներ, որ հետախուզությունը չի գործել, դրա համար ինքը ազատվել է։ Հիմա այն, որ դուք ասում եք, ասենք թե միայն բանակում էր, թե բանակում ինչ բաց թողումներ ա եղել, սկսենք նրանից, ինչ որ ես խոսեցի, բանակը իր ֆունկցիան կատարել ա փայլուն, բայց ունեցել է նաև բաց թողումներ։ Եվ այստեղ ես ուզում եմ, որ մենք ճիշտ կոնտեքստով խոսենք դրա մասին, որ բանակը լուծելով իր խնդիրները նաև բաց թողումներ ա ունեցել տարբեր ոլորտներում, որի արդյունքում զոհերի թիվը շատ էին, չէ՞, նաև այդ բազմաների արդյունքի պատճառով։ Իհարկե բնական ա, բնական ա, բայց պատերազմը այտենց ա, հիմա գիտեք ինչ կարելի ասել, որ զոհերը կարող են 50 հոգի լինել, բայց նաև մյուս կողմից էլ մենք պետք է հասկանանք, մեր պետությունը բանակին տվել է ամեն ինչ, որպեսզի նա ապահովի դա։ Ստեղել է հարցը։ Այս ամենահետարքիր հարցը, արդյոք մեր պետությունը տվել է բանակին։ Մեր պետությունը տվել է ամեն ինչ, այս պաշտոնը, ես չեմ ուզում օրինակներ բերեմ, որտեղ այդ մարդիկ են սպանել կարող ասել, բայց դուք ինձ տվել եք ամեն ինչ, որպեսզի հիմա պահանջում եք, որ զոհերը քիչ լինեին կամ բան։ Մենք պետք է հասկանանք, որ մեր վիճակը տնտեսական եւ հնարավորությունները թույլ չեն տալիս, բանակի բյուջեն $400 million է։ Եվ մի քիչ ավել, 400 մոտավորապես 450 միլիոն։ Մոտավորապես։ Դա ես ուզում հստակ ասեմ, դա մեր բանակի համար չի բավարարում այդ բյուջեն։ Հիմա մենք լուծում ենք, այստեղ դա չի նշանակում, որ մենք մեր բանակի հարցերը չենք լուծում։ Մենք լուծում ենք դա իշնորիվ հայ-ռուսական ռազմատեխնիկական և ռազմաքաղաքական համագործակցությանը։ Եթե Ադրբեջանը առնում է տանկը տեննսունը 2 միլիոնով, ապա մենք մի 6-7 անգամ ավելի ժան ենք առնում։ Եվ այդպիսի խնդիրներ կա, բայց ես ուզում եմ, որ մենք գիտակցենք և չմեղադրենք բանակին, որը բյուջեն ինչ որ նա ունի և պետության բյուջեն, իսկ դա գալիս է մեր տնտեսությունից, դա չի բավարարում, որպեսզի մենք կարողանանք, բայց չնայած այդ վիճակին բանակը լուծում է իր առջև դրված։ Պարոն Հաշնյան, ստեղծեցին ես նույն բանն եմ ուզում ասել, մոտավորապես $480-480 million դա պաշտոնապես, ասենք, պաշտպանության ոլորտին ուղղվող ծախսերն են։ Լավ, այնտեղ որ գոյություն ունի արտաբյուջետային միջոցներից բանակի կարիքների համար ծախսեր, ենթադրենք, թե մի այդքան էլ ուղղվում է, չնայած այդքան չի, ասում են։
Ենթադրենք, թե այդքան էլ ուղղվում է արտաբյուջետային միջոցների հաշվին, դա 1 միլիարդ դոլարին էլ չի մոտենում այդ գումարը։ Ընդ որում, բյուջեի 400 մոտրապես 480 միլիոն դոլարից մոտարապես 60%-ը ծախսում են բացառապես աշխատավարձների եւ զինվորականների սոցիալական երաշխիքների տրամադրման վրա։ Հիմա նայենք, ինչ պետք է անել մնացած 40%-ով գումարած իր արտաբյուջետային միջոցները, որ չի արել։ Ինձ թվում է մի քիչ ուրիշ ձևի գնաց պաշտպանության նախարարության որոշ աշխատակիցների մեղավորությունը, որովհետեւ հոդաբաշ բացատրություն չներկայացրեցին, որ ռազմատեխնիկական համագործակցության շրջանակներում մենք գնում ենք այն, ինչ որ վաճառում են։ Իսկ մեզ վաճառում են 80-ականների զենք։ Նորագույն տեխնոլոգիա մեզ չեն վաճառում, առավել ևս այդ գնաց։ Ադրբեջանին վաճառում են, որովհետև քեշ փող է տալիս ու շատ է տալիս։ Նայենք նաև մյուս կողմին, այսինքն տեխնիկական, նորարարական լուծումներ եւ այլը։ Ռազմական փորձագետները այդ զրուցելով թեկուս հենց զորահանդեսները նայելով, որոնք լավագույն ինդիկատորներ են, մենք տեսնում ենք, ասենք, ադրբեջանական բանակի նորագույն տեխնոլոգիաներով այդ սպառազինություններով հագեցվածությունը, նո կարելի փորձագետները գնահատում են մոտարապես 10% առավելագույնը, եւս մի 30-40% էլ արդիականացված զենքեր են։ Մնացածը նույն 80-ականների զենքեր են։ Մենք գիտենք, թե ինչքան փող են ծախսում ադրբեջանցիները սպառազինությունների վրա՝ միլիարդավոր դոլարներ։ Մի գործողության, մի գործարքով նրանք 2 միլիարդ ծախսեցին, մենք գիտենք այդ սմերշները, սոնցեպյոկերը եւ այլը, որ առան։ Հիմա մենք այդ մեր չնչինով, ինձ էս է հետաքրում, արդյոք այդ գոնե փոքր միջոցները, ժամանակին հայտարարում են, չէ՞, փոքր միջոցներով մեծ խնդիրներ, արդյոք սա գոնե կարողանում է ճիշտ կատարվել, ճիշտ իրագործվել, որ մի բան մտածենք ուրիշի մասին։ Եվ ընդհանրապես բանակի կոնցեպտն է, թե՞ պետք է փոխվի 80-ականների ռազմավարությունը պետք է արդիականացնի։ Այս թեման իր մեջ պարունակում ունի նաև ռազմական եւ պետական գաղտնիքներ, դրանք չեն կարող շատ բաների թեման խոսել, բայց գլոբալ առումով ակնհայտ է, չէ՞, որ մինչ այսօր, եւ եթե պատերազմ չի սկսվել, դա ինչի շնորհ է, որ մենք մեզ հաջողվել է այդ ռազմակահական բալանս ապահովել։ Դա այդ պատասխանը ձեր հարցին։ Հիմա արդյոք ամեն ինչ ճիշտ է արվել։ Իհարկե ոչ։ Բաց թողումներ կան, իհարկե կան։ Եվ դրա համար ասում եմ, հիմա այդպիսի որոշումներ ընդունվել, ասենք թե մարդկանց հեռացրել են։ Եվ դա այդպես է, ռազմագայում կա այդպիսի մի հատ ասացված, ասում է, պետությունները միշտ պատրաստվում են անցած պատերազմին։ Այո։ Շատ դժվար է կանխատեսել, եւ ռազմագայի հիմնական նպատակը կանխատեսել պատերազմի վիճակը եւ պատերազմի նոր փուլը ինչ ձևա լինելու, որ զրատեսակն ավելի ակտիվ լինելու։ Եվ այստեղ շատ հարցեր կա։ Իսկ ես դες հարց տամ, իսկ Ադրբեջանում նույն խնդիրները չբացվեցին, ավելի խորքային, որտեղ դուք անգամ նորագույն զինատեսակ չեն կարողանում հաստատել։ Չեն կարողանում ճիշտ էֆեկտիվ մեր T-72-ը խփում T-90-ը։ Հասկանալի է, չէ՞։ Ասենք թե մեր իրանց ուղաթիռները, որոնք միջայլոց Ուկրաինայում են արդիականացվել եւ հարավարեւային հանրապետությունում խփում են նռնական նետով։ Նրանց տանկերն էլ Ասլան են, սովորական T-72 չեն արդիականացված։ Ընդհանրապես բոլոր զինատեսակներն արդիականացված։ Տեսեք ինչա, իրանց 90%-ը խփված տանկերի դա հին տանկերն են 80 թվականների բաների։ Եվ այստեղ խնդիրը ինձ թվում է, որպեսզի մենք չխորանանք նաեւ այդ դետալների մեջ, որտեղ ես ճիշտ չեմ համարում մտնել, բայց կարող եմ ասել մի բան, որ հստակ ինչ որ արվել է, մենք ապահովել ենք այս տարիների ընթացքում մեր անվտանգությունը եւ ռազմակահական բալանսը, մյուս կողմից ուրեմն մենք ունենք առավելություններ ռազմական ռազմավարական ուղակում, ասենք թե եթե Ադրբեջանը ունի առավելություն, ասենք թե որը մի զենատեսակներում, ապա մեր սկադները, որ մենք ունենք, դա այն զենքն է, որը զսպում է։ Եթե հիշում եք, այդ պատերազմի օրերին ասեցին, որ մենք կխփենք Ստեփանակերտին, մյուս օրը YouTube-ում գտնվեցին տեսահերոզներ, երբ որ սկադները մոտեցում են Ստեփանակերտի բանով ծանոթ գնում են ու վերջավարտուեց, որտեղ իրանք այդպիսի զենք չի ունեն։ Ընդ որում մեր սկադրոնն էլ արդիականացված, այսինքն ավելի կատարելագործված է։ Բայց տեսեք, դուք երկու անգամ շեշտեցիք, ազատվեցին պաշտոնյաներ, բայց այդ պաշտոնյաները եկեք չմոռանանք, ազատվեցին ՀՀՊ-նայում։ Իսկ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարությունը ինչ-որ բարձրաստիճան զինվորականի կամ պաշտոնյայի պաշտոնից ազատվելու մասին մենք այդպես էլ չտեղեկացանք։ Ինչ է, սա էլ էր մի հանելուկ։ Պատերազմը Լեռնային Ղարաբաղում էր, չէ՞, Արցախում էր։ Պատասխանատուն ու անմիջական, այսինքն այնտեղի հրամանատարական կազմներ, բոլոր օղակների։ Այդ դեպքում ինչու Հայաստանի պնայում։ Դե մեր ռազմական դոկտրինայում գրված է, որ մենք հանդիսանում ենք Ղարաբաղի ռազմական անվտանգության երաշխավորում։
այնպես դրամբանություն կա այստեղ, եթե ու բնական է Հայաստան ունի ավելի մեծ հնարավորություններ այդ ոլորտներում, եւ բացահայտում է, որ ինչ որ եղել է թերությունները, եղել է այդ ոլորտում, իսկ այն ինչ որ պաշտպանական բանակը, եւ դա լուրջ բանը հուշեցիք, որ այդ կանխվել է միայն բանակի ուժերով Ղարաբաղի, պաշտպանական բանակի ուժերով, հասկանալի է, չէ՞, այնտեղ գործել է ադրբեջանական բանակը, եւ հայկական բանակը չի մտել դեռ այդ պատերազմի մեջ, այնպես որ սա էլ մի հատ չափանիշ է, որ մենք հասկանանք, որ մենք ապահովել ենք այդ բալանսը եւ կարողանում ենք լուծել խնդիրը, ինչ որ դրված է բանակի առջև։ Մենք պետք է բացի այս բաց թողումներից խոսենք նաեւ այն դրական եւ լրջագույն աշխատանքի մասին, ինչ որ անում է մեր բանակը, այն լեյտենանտից սկսած, որը խրամատում է անցկացնում, սերժանտից սկսած, սերժանտ, այսօրվա ամենաշատ խնդիրների հենց դա է պատճառը, որ մենք մինչև այսօր խոսել ենք մենակ այդ մեր քաչ իրականում իրենց մեծ գործունեության մասին, բայց մենք մոռացել ենք այդ խնդիրները, այսօր էլ այդ խնդիրների պահն է եկել։ Նորից ես այդ հարցին ամեն դեպքում պատասխան չտրվեց։ Ղարաբաղի ասում են, հիմա ճիշտ է սխալը չգիտեմ, ասում են, որ տանկերի մեջ չկար վառելիք, դրա համար ինչու հերացնել Հայաստանի պաշտպանության նախարարության աշխատողին, պաշտոնյան, եթե Արցախում, չէ, Արցախում արցախցինը կարողացել դիրքերը չզիջել, արցախցինը կարողացել դիմակայել, բայց ինչու է դեպքում Հայաստանից հերացնել պաշտոնյան, այն որ մեր մոտ կան, իհարկե այդ նման խնդիրներ լիքը կան, այն որ էլի կա թալանկա եւ այլն կոռուպցիա բանակում, դա բոլորս էլ գիտենք, բայց այդ դեպքում Արցախում ամեն ինչ նորմալ էր, ինչու են տեղից չսկսել։ Ուրեմն ես ոչ թե չպատասխանեցի ձեր հարցին, այլ ասեցի, որ սա այս թեման իր մեջ պարունակում է նաև ռազմական եւ պետական գաղտնիք։ Հիմա այն ինչ որ ես չեմ ասում, այո, ես չեմ բացառում, որ եղել են տանկեր, որ վառելիք չի եղել մեջ, բայց հիմա ես դա բացեմ, հետո երբ որ ասում ենք… Գոնը իրենց հետ խոսելուց բացում եք, չէ, չէ, մի րոպե, հա, այդ ճիշտ բան եք ասում, մյուսը, բայց դու գիտեք, թե Ղարաբաղում ինչ կադրային փոփոխություններ ա եղել։ Ոչ, որ ներ կիմանայինք։ Ես ասում եմ, որ եղել, որ ինչ-որ բան ինձ չէ… Այդ տեսում եք, դուք ինձ ստիպում եք պետական հանցագործություն կատարեմ։ Պան Արսենյան, Ղարաբաղի բանակում փոխնախարար են փոխել, մենք տեղյակ չենք, գաղտնիքը դա ասել են։ Ոչ, փոխնախարար չէ, եղել են փոփոխություններ, մարդիկ են հանվել, համապատասխան ուղղության տեղ։ Ինչ է կարծում, Հայաստանի զինված ուժերի վերահսկողական ծառայությունը լավ է աշխատում, կառավարության վերահսկողականը, նախագահականը վերահսկողականը, կամ բոլոր նախարարություններն են վերահսկող ծառայություններ, այն որոնք ստուգում են այդ նախարարության բյուջեի կատարումը։ Բայց եթե պաշտպանության նախարարությունը որտեղ փակ է ինֆորմացիան, բայց գոնե այդ մարմիններին հասանել է, չէ՞, որևիցե անգամ չի եղել բան, հիմա կա հասած է։ Դա պատասխան ունի, եթե այսպիսի թերություններ են բացահայտվել, ինչի արդյունքում հանվել է այսպիսի բարձրաստիճան պաշտոնյաներ, ուրեմն այդ համակարգը լավ չի գործել, որտեղ թույլ է տվել, որ այդպիսի բաներ տեղի են ունեցել, սկսած են ռազմական տեսությունից, կա, չէ՞, տես։ Հայաստանը գլխավոր ռազմական տեսություն։ Այն ինչ որ վերաբերվում է մարտունակության հարցերի, բաների հարցերին, ուրեմն լավ չի աշխատել, որ այդպիսի բաները տեղ ունեցել եւ արդյունքում պետք է հանվեին այդպիսի մարդիկ, եթե լավ աշխատեին, ապա դրանք չեր ասնի։ Մենք ուզենայինք, որ դուք որպես մասնագետի նաև խոսեիք խնդիրներ, ինչ որ բարձրաձայնեիք, դուք ասում եք, որ կան խնդիրներ, բայց դուք ուզենայինք մատնանշեիք, որ կոնկրետ բանակում այսօր կա SSS խնդիրներ, որոնք առաջնահերթ լուծման են և որոնք գաղտնիք չեն։ Չէ, ես ձեզ ասեցի, ամենակարևորը պետք է բյուջեն համապատասխանեցվի այն սպառնալիքներին, որը ունի Ղարաբաղը եւ Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր պատկերացումը, այդ բյուջեն ինչքան պետք է, այսինքն ինչպեսի պետք է լինի։ Իմ պատկերացումը շատ պարզ ու հստակ է։ Եթե Ադրբեջանը ծախսում է վերջերս ամենայն պիկային 3 միլիարդ 800 միլիոն, պետք է համապատասխան լինի, մի երկու անգամ ավելի պակաս։ Դու չես կարող ասենք, թե ապահովես տեխնիկական բալանսը, եթե քո բյուջեն այդպես մեծ տարբերություն ունի։ Այնպես որ այստեղ մի պրոբլեմ ունի բանակը, որը պետք է լուծվի այսօր, մյուս պրոբլեմները բանակը կլուծի ինքնուրույն, որտեղ նորից եմ ասում, բանակում հավաքվել են մարդիկ, որոնք շատերից ավելի հայրենասեր են եւ ավելի պատրաստված են մասնագիտական։ Մի հատ ես ձեզ ասեմ, որ բանակում մի շարժը, ասենք թե պաշտոնից, դասակից գնումա, վաշտ, վաշտից գումարտակ, կոչումա ստանում, դու գիտեք ինչ
քննություններին է նա ենթարկվում։ Գործում է բուերի համակարգը, ավարտում է ուչիլիշա, գնում է ակադեմիա, մի հատ ցույց տվեք ինձ որը մի համակարգ, որտեղ որ մարդիկ նշանակում են պաշտոնը եւ մի փոքր տեղաշարժի համար ինքը քննություններ է անցնում մասնագիտական եւ գնում է ասենք թե պիտի սովորի։ Չկա այդպիսի համակարգ։ Եւ պատասխանը, որ մեր բանակը մարդունակը եւ այդպիսի էֆեկտիվը այդ համակարգի մեջ։ Իշմեն լրագրողներ կային, որ բարձրացնում ենք Հայաստանը ունեցել է տարածքային այսքան կորուստ, իրան դավաճան են արդեն համարում։ Հետո նախագահ հայտարարեց 800 հեկտար կորուստի մասին։ Արդյոք ճիշտ է կորուստների մասին թաքցնելը։ Այդքան երկար գոնե, այսպես ասեմ, վերջ-վերջո դա բացահայտվելու է։ Նորից եմ ասում, դուք հասկանում եք, սա այն ոլորտը չի, որ պիտի հանրակայան անցկացնես։ Հիմա ես բացատրում եմ, ասենք թե հիմա ասում եմ, ինչու չեն վերցնում այդ տարածքները հետ։ Կամ ինչու թաքցնում է։ Ուդով գնում էր պատերազմ այն ժամանակ։ Դրանից հետո նաև այլ բաներ ա եղել, ինչի մասին չի խոսվում, հասկանում եք։ Հիմա ես ասում եմ, դուք կարող եք բացառել, որ այդ ժամանակ գնում էր գործողություններ, որպեսզի այդ ուրիշ տեղերը ավելի առաջ գնան։ Սա այն ոլորտն է, որ չի խոսվում։ Հիմա ասում եք, մարդիկ ասում են, որ պիտի հիմա տարածք ազատվի այդ բարձունքները։ Հա, ես էլ եմ այդ կարծիքին։ Բայց հարցը երբ։ Ես ձեզ ասեմ, որ ադրբեջանցիները այնտեղ լրջագույն ինժեներական աշխատանքներ են կատարում, որտեղ դա իրանց համար այդ մի ձեռբերումն էր փոքր, որպեսզի պահեն։ Եվ գիտեք ինչքան կորուստ են տվել, հիմնական կորուստները տվել են այդ բարձունքները պահելուց։ Բայց հիմա եթե մենք դա անենք, իմաստ կա, ասենք թե այն կորուստները, որ մենք կարող ունենանք այդտեղ, իսկ դա մոտավորապես հասկանալի է ինչը, հիմա դա անենք, շփման գիծը երբեք այսպես կայուն չի եղել, միշտ եղել են դեպքեր, բայց ոչ մեկն էլ չի իմացել, որ մենք առաջին գնացել, դիրքերն են լավացրել, դա եղել է, բայց սա այն թեման է, որ դրա մասին չի խոսվում, արվում է, հիմա նույն ասում եմ ձեզ, ուրեմն այդ տարածքները, եթե սպառնալիք լինեն այդ ուղությամբ, ուրեմն համոզված եղեք, կվերցնենք, բայց այստեղ բարդ պրոբլեմ է, երբ իրավիճակը արտաքին, բանակցային, եվ դա կարողանել միայն որոշում ընդունել ռազմաքաղաքական իշխանությունը, հաշվի առնելով տասնյակ գործոններ, ոչ թե մենք այստեղ նստենք ու որոշենք, որ պիտի վերցնենք։ Ասոպես դուք լավ ձևակերպումներ եք ավելի տալի, ինչ չեք ասում, պատգամավորների պես բանը դա համայի տարածք են։ Դա չի կարող լինել այդպիսի տարածք, երբ որ մենք դա ազատագրում ենք պատերազմի ժամանակ, մենք փորձրել ենք այնտեղ լավագույն մեր զինվորներին, այդ հողերը արյունով են վերցված եղել։ Հիմա դա նշանակում է ինչ, մենք դա անիմաստ թողա, որ այդ մարդիկ զոհվել են, կյանքն է իրանց, զոհն է անիմաստ եղել, դա մեկ, դա շփման գիծն է փոխել, մոտիկացել է, մենք որ ասում ենք դա նշանակություն է ռազմավարական և չի կարող ազդել այդ ռազմաքաղաքական վիճակի տեղ, կորուստ է դա, եթե ինքը առաջ է եկել, դա նշանակում է, եթե գյուղը հասանելի էր, ասենք դա այն ժամանակ ականանետներից, հիմա ծանր բանից է, զենքով ես դու կարող հասնել, գնդացիրով, դա բերում է նրան, որ գյուղացին չի կարող վախենում է տեղ գալ, խոսել, որ դա նշանակություն չի, դա ուղղակի անիմաստը, ունի նշանակություն, բայց խնդիրը նրանում է, որ այո, մենք կորցնելով այդ տարածքները, մենք բերել ենք ավելի մեծ ռազմաքաղաքական ձեռբերումներ, և այդ տարածքները պետք է, այո, պետք է որոշվի երբ, ոնց և ինչ ձևով։ Պարոն Հարությունյան, ապրիլյան պատերազմը ցույց տվեց, թե որքան միասնական է մեր ժողովուրդը, հատկապես այս օրհասական պահին։ Բազմաթիվ հանգանակություններ եղան, սահմանային օգնություն եղան, կամավորականությունը մի այլ թափ, ես գիտեմ բազմաթիվ դեպքեր, որ մարդիկ հույսները կտրած սերտները թափ են տվել, թողը գնացել են երկրից, հենց իմացան միանգամից հաջորդ օրը արդեն ոչ թե իրենց տանն էին, որ գնան, այլ արդեն Արցախում են սահմանին կանգնած։ Նախ այդ հանգանակությունները արդյոք պետք էր բանը հասնել դրան, թե ոչ, քանի որ մենք պատերազմող երկիր ենք եւ այդ ռեզերվները, ռեսուրսները, չգիտեմ, անձեռնմխելի պաշարները պետք է արդեն ապահովված լինեն, որպեսզի մենք ունենանք գոնե մի որոշակի, չգիտեմ, կանխատեսելի ժամանակի համար, դուք զինվորականը, դուք դրա մասին ավելի լավ գիտեք հաստատ։ Եվ երկրորդ, տպավորությունը, թե մի անգամ այդ ալիք էր, ոգևորության ալիք էր, կամ չգիտեմ, այդ հարցերի, հարցականների մտածելակերպի փոփոխության ալիք էր եկավ, հիմա կարծես թե որոշակյորեն հանդարտ վիճակով մենք մոռանում ենք այն ամեն ինչ, ինչ որ տեսանք, այսինքն թե միասնականության խնդիրը, թե ռեզերվը պատրաստելու խնդիրը, այդ ամեն ինչը ասում ենք ժամանակին չէին հասել օգնության, բայց չէինք ասում, թե
Իսկ ինչպես պետք է ասենք, կարծոք ենթակառուցվածքները կան, այդ խնդիրը, այդ հարցերը բարձրացան անմիջապես։ Միասնականությունը, ոգին, պահանջկոտությունը, այդ հարցադրումները, որ եղան, շատ ճիշտ եղան, օբյեկտիվ եղան իրավիճակից ելնելով։ Բայց հիմա կարծես թե կամաս-կամաս մարում է։ Այ ինչ է պետք հետագայում անել եւ ինչ է արվում, որպես այդ, այսպես ասենք, այդ մոտեցումը, մեր մտածելակերպը, մեր ընկալումը փոխվի, պատերազմող երկիր գիտակցությունը մեր մոտ ուրիշ ընկալում ստանա։ Եվ ձեր կարծիքով ինչ է պետք դրա համար անել, ու արդյոք անհրաժեշտ ու բավարարն է արվում ես։ Չէ, իհարկե, չի կարող բավարար լինի, դա լիք աշխատանք կա եւ ասենք թե նույն պատերազմը, դե բանակը ստուգում է պատերազմների ժամանակ եւ բացահայտում են թերությունները։ Ցավոք սա։ Բնական է, դա, այո։ Եվ այն բանակն է լավ, որ մաքսիմալ ձևով պատրաստվում է գալիք պատերազմի։ Բայց փորձը ցույց է տալիս, ես մի քիչ առաջ ասացի դա։ Բայց խնդիրը այստեղ ինչու՞մ է, եթե մենք խոսում ենք մոբ ռեզերվի եւ մյուս հարցերի, իսկ ամենակարևորը ստեղ մոբ ռեզերվն է, ապա ես դուք տալիս եք դրանով պատասխան, թե երբ որ մեր մոտ դիսկուս էր գնում, թե մենք պետք ունենք պրոֆեսորան բանակ, չգիտեմ ինչ, չէ՞, ուրեմն պատասխան այդտեղ, որ մենք ունենալով ժամկետային զինծառայող, մենք պատրաստում ենք մեր մոբ ռեզերվը եւ մենք դա ունենք։ Եվ ամենակարևորը, որ այդ մոբ ռեզերվը ոչ թե տեսականորեն գիտելիքները գիտի, ունի, այլ ինքը խրամատում է նստել։ Ամենադժվարը մարդուն բարոյահոգաբանաբար պատրաստել, որ ինքը պատրաստ լիներ կյանքը զոհաբերել։ Եվ ամենակարևորը դաստիարակությունը դա սպայի այդ ոլորտում։ Կյանքը ցույց տվեց, որ ասենք թե հայ ժողովուրդը պատրաստ է իր հողի համար կռվելիս։ Դա համարում եմ ամենամեծ ձեռքբերումն է այս մեր ժամանակահատված 90 թվականների եւ այսօր։ Ինչ շնորհակալ եմ քննարկման մասնակցելու համար։ Ձեզ շնորհակալություն, իսկ այն ինչ որ ես գիտեմ, տեսնում եմ, ես դա ուղղակի հասնում եմ այն մարդկանց, ով պիտի անեն դա, եւ դա համարում եմ իմ պարտավորությունը, որպես նախկին պաշտպանության նախարար, որպես Հայաստանի քաղաքացի։